Տիգրան Աբրահամյան. Շնորհակալություն։ Քվեարկության օրը, պարոն Մուկոչյան, տարբեր սոցիալական ցանցերի տարբեր օգտատերեր հրապարակում էին զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների հետ կապված տեսանյութեր, նաև գրառումներ եղավ թեմայի հետ կապված։ Զինված ուժերը ընդրախախտումների այս գործընթացով անցնելու հետ կապված։ Այս հարցը, ճիշտն ասած, ինձ երկու հարթության մեջ է հետաքրում։ Առաջինը, որպես ոլորտային փորձագետի, զինված ուժերին հասված հեղինակությանը հասված, այսպես ասեմ, վնասի պարագայում, և երկրորդը քաղաքական տեսանկյունից այս իրավախախտումների ընդհանուր գործընթացի վրա իր ազդեցության առումով, այսինքն բուն ընտրությունների արդյունքների մասով, եթե նույնիսկ զինված ուժերը համակարգային առումով այս գործընթացին խախտումների առումով ներգրավված չէին, եթե նույնիսկ այն տարբեր օղակներում տարբեր պաշտոնատար անձանց մասնակցություն, որը հետագայում բերել էր նման խնդիրներին, ապա անդրական գործընթացներից հետո մենք ականատես չեղանք որևէ անձի պատասխանության ենթարկվելու կամ պատիժներ կրելու։ Այս տեսանկյունից կցանկանայի իմանալ ձեր գնահատականը և առավելապես զինված ուժերի մասնակցությամբ այդ խախտումների ընտրությունների վրա հնարավոր ազդեցության մասով։ Շնորհակալություն։ Հնարավոր ազդեցության հետ կապված ես կարծում եմ այսօր տատողություններ ամենայն դեպս տեղին էր չիրականացնել, ինչը որովհետև սահմանադրական դատարանում մենք ունեցել ենք քննարկում, այդ խնդիրներն այնտեղ մանրամասն քննարկման առարկա հանդիսացել են, և դրանց վերաբերյալ վերջակետ ըստ էության դրված է սահմանադրական դատարանի որոշմամբ։ Ինչ վերաբերվում է նկատված իրավախախտումների դեպքերին, թե ուրեմն այդ հանգամանքները, թե մնացյալ բոլոր հանգամանքները, դրանք այն ինչը որ եղել է հանձնաժողովների ուսումնասիրության տիրույթում, հանձնաժողովները դրանցով ուրեմն համապատասխան վարույթներ իրականացրել են, ինչը որ իրենցում պարունակել է այլ ուրեմն խախտման, այսպես առերևույթ հատկանիշներ, ուղարկել ենք համապատասխան իրավապահ մարմիններին, և ես քան այդ հարցով։ Արձագանք չունեք։ Ագնես Ախամոյան,